Արի, բա ես չգիտեին, ովքեր էին, չգիտեին ես բանի, Կասկադի պատմությունը չգիտեին, ինչ են ես գործերը դարակներուն, ես որևէ մեկին ասել եմ, որ բան արեք, կամ կանգնացրեք, կամ ես արեք, կամ են արեք, բա ժողովուրդն էլ ասում է, երևի սա էլ մտածումը ասում է, նրան, էտա նորմալ է, այս կարգավիճակում էտա գործը, նրան ձեր չտանք, որ մենք էլ կանենք, սա ուղերձա նաև մեզ, ժողովուրդ ջան, սա ուղերձա նաև ինձ, սա ուղերձա նաև իմ բարեկամներին, իմ հարազատներին, իմ ընկերներին, իմ շրջապատին, բոլորին, ով մտածում է, թե մենք իշխանություն ենք, նշանակում է մենք կարանք կոնգրես հյուրանոցը, սա ուղերձա բոլորին, ընկեր բարեկամ, ով ուզում է լինի, ժողովրդից տարած ամեն ինչը այո մտնելու ենք, քանդելու ենք, վերցնելու ենք, վերադարձնելու ենք, կոպեկ, հատիկ, անկախ նրանից ում ընկերն է, ում բարեկամն է եւ այլն եւ այսպես շարունակ։ Ես հույս ունեմ, որ այդպիսի դեպքերի չենք հանդիսանա, բայց այն եմ ասում, բանի դեպքը դրա մասին է։ Հովիկ Աղազարյանի դեպքը դրա մասին է։ Այսինքն ինչ, մենք մեր և ուրիշների կաշառակեր ունենք, մեզ պետք չի լոյալ կաշառակեր, մենք պարտավորություն ունենք այս ժողովրդի առաջ և այդ պարտավորությունը պետք է կատարենք։ Աղվան Վարդանին ասում է, Քոչարյանը լավ է կառավարել, հա ես վատ եմ կառավարում, որովհետև ասում եմ հյուրանոց չունեմ, միլիոններ չունեմ, ոչ մի բան չունեմ, բայց ունեմ մանդատ, ունեմ լեգիտիմություն, ասել եմ կզծնելու եմ, ուրեմն կզծնելու եմ։ Բառից դե յուրե իմաստով։ Մի հատ էլ ասում են, բանը, ասում են Քոչարյանի բնակարան են մուտք գործել։ Այսօր իրավապահներից հետաքրքրվում են, ասում են 54 հասցեում խուզարկություն է, Քոչարյանը 54 բնակարան ունի։ Մեկ էլ ասում են երեխեքը, որ մեկ էլ երեխեքին, Ժողովուրդ ջան, այսօր քրեակատարողական հիմնարկում գտնվող մարդկանց 80%-ը ունի երեխեք։ Այս ինչ մոտեցում է, այսինքն ինչ է նշանակում, էլ երեխեքին բերել բան անել, դեմ անել, որ երեխեքի տիկունքում թաքնվել։ Բա քրեական գործը պետք է խուզարբախի ածն գնացել։ Բա ով բանին քննիչին է մեկին մենակ ուղարկեն, որ բան անեք, վրատակ մի հատ էլ գլուխ գովակ, ասեք, տեսակ ինչ ուզեղ տղեկ էինք, բան արեցինք, չթողեցինք, բա պետությունա պետք է աշխատի, բա ասել են պետության համը բերանները տա մնալու։ Հենց մի քիչ զգանք, որ այդ համը բերանները թուլացել է, պետությունը, ժողովրդի պետությունը բերանների իջնելու է։ Եվ էլ չկմեղանալու տեղ չկա։ Այո, մենք 2018 թվին արել ենք ոչ բռնի թավշյա հեղափոխություն, եւ ասել ենք վենդետա չլինելու, ասել ենք սիրո եւ համերաշխության հեղափոխությունա։ Բա 8 տարի մեկը տեկակ ասիկա ընկերներ, այս թալանել ենք, դուք էլ օրենքով հնարավորություն եք տվել, որ 25%-ը մնա մեզ, այն մնացածը վերադարձվի։ Մեկը եկել է տենց բան ասել։ Նայում են, հոխորտում են, չգիտեմ, գնում են հարավներում, հյուսիսներում, բաներում, դաբրոներ են նայի, նրանց էլ բանը թևերի տակն են տալիս, ասում են գնացեք, դավայ, ոչ մի խնդիր չունեք, եսա հավաքվում են, կառավարության նիստեր են անում, բան են անում, եւ այլն, եւ այլն։ Այն որ պատահական աչքովս ընկա գրել է Նարեկ Կարապետյանը, Հոպար ջան ծնունդդ շնորհավոր, այլևս Հոպար ջան, այլ պարոն վարչապետ չի։ Բա ինչի՞ չեք գրել Պարոն վարչապետ ծնունդդ շնորհավոր, բա ինչի՞ չեք գրել։ Բա գրի, ահա գրի ամեն օր։ Ամեն օր տենց էլի նկարվեք, ռիլ սարքեք, գցեք, նենց։ Էլի ասեք պարոն վարչապետ, մենք առաջարկում ենք ինքն ասի, այո, ես պաշտպանում եմ այդ առաջարկությունը։ Ու տենց ամեն օր նկարվեք, գցեք։ Ասում են մարտի մեկի գործը բացահայտված է, Հայաստանի իրավապահ համակարգը մաֆիոզ ազդեցությունների պատճառով չի տալիս դրա գնահատականը։ Քրեական գործում մարտի մեկի մի դրվագ չկա, որը բացահայտված չի։ Սպանությունների պահը
Այդ ամեն ինչով պետք է գնաց, որ բացահայտի, պարզա, որ սպանությունների հրանգը տվել է Ռոբերտ Քոչարյանը։ Ոնց են բերել բաները ֆորմեկը, Ղարաբաղից ոնց են բերել, ոնց են օլիգարխներին տարեբաժանել, որ օլիգարխը որտեղ է, ամբողջը բացահայտված է։ Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգը կամք չի ունեցել, որովհետև անկախ է կառավարությունից։ Մենք այդ էթիկան պահել ենք անկախ է կառավարությունից։ Եվ քանի որ կառավարությունից անկախ է, կարա օլիգարխներից նախկին ինչքան փող ասես առնի, հետաձգի։ Գագիկ Խաչատրյանի դատավարության հետ ինչ եղավ։ Դատավոր այնքան դատը ձգեց, մինչև թոշակի գնաց։ Հա։ Ու համոզված եղեք միայն պետության թոշակի հույսին չի իմանա։ Ես վստահ եմ, ինչ որ մի բան ինձ հուշում է։ Ինքն է եղել փաստաբանը։